Հարգելի հայրենակիցներ, իրավարտին է մոտենում 2020 դժվար և ողբերգական թվականը։ Մենք ազգովի ունեցանք ծանր կորուստներ և ողբերգական իրավիճակներ։ Տարին սկսեց կորոնավիրուսային դժվար իրավիճակով, երբ մեր ժողովուրդը մենակ մնաց այդ հիվանդության դեմ։ Իշխանությունները զբաղված էին իրենց ծաղրածոյական հանրաքվեով և մտածում էին միմիայն իրենց իշխանությունը ամրապնդելու և սամանդրական դատարանը ցրելու մասին։ Այնուհետև եղան պատերազմական ծանր 44 օրը, երբ կրկին անգամ հայ ժողովուրդը մենակ մնաց Թուրքի իր հետ համագործակցող ահաբեկչական ստորաբաժանումների դեմ։ Իշխանությունները ոչ միայն ոչինչ չարեցին, որ կազմակերպեն մեր երկրի պաշտպանությունը, այլ ընդհակառակը ամեն մի քայլ կատարեցին, որպեսզի օր առաջ հանձնեն մեր երկրի տարածքները։ Այսօր էլ պատերազմը շարունակվում է Սյունիքի սահմաններում, շարունակվում է Արցախի սահմաններում, Գեղարքունիքի սահմաններում։ Ցավոք սրտի տարին փակում ենք այսպիսի բարդ իրավիճակում։ Մեր ժողովուրդը ցույց տվեց հերոսական երկրի նվիրվածության դրվագներ։ Մեր զինվորը ցույց տվեց ինչպես պետք է կռվի առյուծը, ցավոք սրտի, իր թիկունքում ունենալով ստոր դավաճանների։ Այնուամենայնիվ, թշնամու ծրագրերը ի շնորհիվ հայ ժողովրդի, ի շնորհիվ հայ զինվորի տապալվեցին։ Եվ այն պահին տապալվեցին, երբ մեր դաշնակիցը, Ռուսաստանի դաշնությունը, եկավ մեզ օգնության և կանգնեցրեց թե դավաճանների ծրագրերը և թե թուրք-ադրբեջանական ստոր ագրեսորի պլանները։ Խաղապահների տեղակայումը Արցախի սահմաններում, ռուս սահմանապահների տեղակայումը Սյունիքում իսկապես եղավ ճակատագրական նշանակություն ունեցող իրավիճակ հայ ժողովրդի համար։ Ինչի համար, մենք իհարկե պետք է շնորհակալ լինենք Ռուսաստանի դաշնության ղեկավարությանը։ Այնուամենայնիվ, թուրքը շարունակում է մնալ թուրք և շարունակում է իր ցեղասպան ծրագրերի գծագրումը և իրականացման փորձերը։ Պատահական չէ, որ թուրքերը, տեսնելով, որ Հայաստանում իշխանություն պրակտիկապես չկա, իսկ այն, ինչ որ կա ըստ էության, դա վաճանական իշխանություն է, լինի դա վարչապետ կոչեցյալը, լինի դա ազգային ժողով կոչեցյալը, և տեսնելով այդ իրավիճակը, արդեն երազում է ցեղասպանություն իրականացնել Սյունիքում, Երևանում, Սևանի ավազանում։ Մենք երբեք թույլ չենք տա, որպեսզի թուրքը օգտվի այն պահից, որ երկրում իշխանությունը սորոսականների ձեռքում է։ Թույլ չենք տա նրանով, որ մենք կմիաբանվենք, կդառնանք մեկ բռուցք մեր ազգով միասին և ազգովի դիմադրություն ցույց կտանք թե թուրքին, թե սորոսականներին։ Մենք պետք է ապրենք միավորված Հայաստանում, Արցախի հետ միավորված Հայաստանում, մենք պետք է ապրենք հայ ինքնությունը ապահովող Հայաստանում, առանց աղանդների, սորոսականների և տարբեր այլասերված տարերի։
Հայաստանը պետք է լինի հայկական պետություն իր ավանդույթներով, իր հայ ընտանիքով, հայ առաքելական եկեղեցով, հայ մշակույթով, հայ մտածելակերպով։ Ինչպես ապահովել այսպիսի երկրի ստեղծումը, ինչպես ապահովել մեր երեխաների անվտանգ ապագան։ Օրեր առաջ մեր կուսակցությունը բարեկամ կուսակցությունների հետ ձևավորեցինք Հզոր Հայաստան Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժումը։ Շարժման նախաձեռնող խումբը հանդես եկավ հայտարարությամբ։ Մենք տեսնում ենք մեր երկրի ապագան Ռուսաստանի հետ միութենական պետություն ձևավորելու մեջ։ Դա կբերի մեր երկրին անվտանգություն և ապահովություն։ Եվ այլևս ոչ ոքի մտքով չի անցնի, որ կարող են նրա ստահակ զինվորները և ասքյարները մտնել մեր գյուղերը և ասել հեռացեք այս տնից կամ այս հողից, կամ պատերազմ սանձազերծել, կամ բայրակթարներով հարձակվել մեր սահմանների, մեր գյուղերի և քաղաքների վրա։ Ռուսաստանի հետ մեր սերտ հարաբերությունները, մեր նոր միությունը կբերի նաև այն դրական արդյունքը, որ Ռուսաստանը իսկապես դիմադրում է սորոսականությանը և սորոսականության հետ բերված տարբեր տեսակ կեղտոտ հոսանքների և ալիքների, որոնք պղտորում են, անբավարարականացնում են ազգի առօրյան և զրկում են ազգը ինքնությունից և ապագայից։ Մենք մեր ժողովրդին առաջարկում ենք այդ ճանապարհը, որը կոչվում է Հզոր Հայաստան Ռուսաստանի հետ հանուն նոր միության։ Ես մաղթում եմ, որ գալիք տարին լինի մեր երկրի համար խաղաղության տարի, արժանապատիվ խաղաղության տարի, վերականգնման տարի, հզորացման տարի, որ մեր ժողովուրդը, չնայած բոլոր դժվարությունների և դժբախտությունների, վերգտնի իր մեջ այն ուժը, որով կշարունակի կառուցել սեփական երկիրը։ Մենք պետք է մեր ժողովրդին տանք ապահովություն, մենք ժողովրդին պետք է տանք հնարավորություն հանգիստ աշխատանքով, ստեղծագործ աշխատանքով իր երկրում, իր հողում ապահովել երեխաների կրթությունը, զարգացումը, մշակութային աճը և վերջապես մենք պետք է կարողանանք վերականգնել մեր բանակի ուժը, հզորությունը և բոլորիս միասնական հպարտությունը մեր երկրի համար։ Մենք դա կարող ենք անել, մենք դա կանենք, և ես մաղթում եմ, որպես յուրաքանչյուրիդ տանը, յուրաքանչյուրիդ օջախում 21 թվականը լինի առողջության տարի և լավատեսության տարի։ Բոլորիդ հաջողություն և առողջություն։